Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը ներեղություն չի խնդրելու Հայաստանի Հանրապետական կուսակցության նախկին պատգամավոր Արփինե Հովանիսյանի հասցեին հնչեցրած արտահայտությունների համար։ Հիշեցնենք, որ Անդրանիկ Քոչարյանն ասել էր. «Տիկինը ինչ որ պահի հանդիսացել է մեր երկրի արդարադատության նախարարը. Պետք է խոսի փաստերով, իսկ պայմանական կարող է տալ իր մայրիկի, իր անհայտ հայրիկի և մյուսների անունները, և այն մարդկանց անունները, որոնք ըստ էության թաքցրել են կամ չեն հայտարարագրել ունեցվածքը», ասել էր Անդրանիկ Քոչարյանը։ Այս արտահայտությունը բուռն քննարկումների առիթ է դարձել։ Այսօր ազգային ժողովում լրագրողներն Անդրանիկ Քոչարյանին հարցեր են ուղղել իր այդ խոսքերի մասին։ Քոչարյանը պատմել է, որ հարցազրույցի ժամանակ պատասխանել է Արփինե Հովանիսյանին, որն ավելի վաղ իր անունն էր շոշափել ունեցվածքի հայտարարագրման վերաբերյալ խոսքում։ Քոչարյանը պարզաբանում է, որ նկատի է ունեցել, որ իր անունը հոլովվելու փոխարեն Հովանիսյանը կարող էր այլ անուն հոլովվել։ Ենթադրենք իր մայրիկի կամ ընտանիքի այլ անդամի, եթե խոսքը նախկինում հայտարարագրված ունեցվածքի մասին է։ «Որքան հասկացա, բոլորը վիրավորվել են, բացի Արփինե Հովանիսյանից», ասել է Քոչարյանը։ Քոչարյանը նշել է, որ չի պատրաստվում ներողություն խնդրել և ավելացրել, որ եթե վիրավորել է Հովանիսյանի հայրիկին, պատրաստ է հանդիպել հայրիկին և քննարկել առաջացած խնդիրը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Տիկին Արփինե Հովանեսյանի մեր արտաքի արտահայտության նախկին նախարարի, ուրեմն հարցազրույցի մեջ իմ անունը հոլովելու իհարկե ինքնասես որպես օրինակ կամ պայմանականորեն, ես էլ պարզապես հակադարձել եմ այդ փոքր բանով, պայմանականորեն իմ անունը հոլովելու փոխարեն կարող էր այլ անուն հոլովել, ենթադրենք ձեզ հետաքրող մայրիկի կամ ընտանիքի այլ անդամի և նաև կամ իրեն, հա, եթե վերաբերվում են նախկինում հայտարարագրած ունեցվածքի մասին։ Իմ ունեցվածքի հայտարարագիրը դրված է կայքերում, կարող են հանգիստ նայեն, և Արփինե Հովանիսյանը, եթե հանկարծ իր պաշտպանման տարիներին էլ կարող էր ամեն ինչին ծանոթ լինել, բայց ինքը ես ընդամենը գնահատել եմ հետագա իր պաշտոնավարման և հիմա որպես Հանրապետական կուսակցության նախկին երկրորդ համարը հանդիսացող Արփինե Հովանիսյանը, որը 24-ն ուզում, կարծում եմ, ինքը տվել է սխալ գնահատականներ քաղաքական իրողությունների և նաև իմ անձին վերաբերվող, որի պատասխանը ես պարզապես հնչեցրել եմ այսպիսի ձևակերպում։ Եթե որևէ մեկը վիրավորվել է դրանից, բայց ես ինչքան հասկացա, բացի Արփինե Հովանիսյանից, բոլորը վիրավորվել են և որոշակի իլյուստրացիայի ինչ-որ բան նկատեցի այստեղ, և վիրավորվածների մեջ տեսնում եմ նաև այն ռեսուրսը, որը տիկին նախկին նախարարը Արփինե Հովանիսյանը հայտարարեց վերջերս, որ ինքը ամբողջ իր ռեսուրսը կկիրառի այդ երիտասարդների հետ կապված իրավական թնջուկը ինչ-որ ձև լուսաբանելու համար։ Եվ ռեսուրսի մեջ տեսնում եմ միայն ֆեյքեր հայհոյանքների տեսքով, ես չեմ ջնջել։ Դրանք բոլորը արժեր, որ դուք նայեք Արփինե Հովանիսյանի ռեսուրսը, հայհոյանքների բովանդակությունը, բնույթը։ Եվ նաև հարցազրույցը դիտած մեր քաղաքացիների լայքերի քանակը, տարածման քանակը, այդտեղ ոչ մեկը արհեստական միջամտություն չի ունեցել։ Ահա, տեսեք, ազատություններ մոտեցա։ Ուզում ասեմ, որ հիմա անհանգստացած են, այսպես ունես կարկառուն գրառումներ են նույն Ստրասբուրգից, Տիկին Զորաբյանը, այսինչ չէ կատարում, բայց մի բանը ես անհանգստացա, երբ որ իմ շատ լավ բարբերական Թևան Պողոսյանը ներողություն էր խնդրել, չգիտես ինչի, Արփինե Հովանիսյանից, ես Թևանին զանգահարեցի, ասի, Թևան, ես ուզում հասկանամ ներողություն ինչի համար ես խնդրել, որտեղ է վիրավորանքը, եթե վիրավորանք ես տեսնում իմ ասացի մեջ, այդ դեպքում դու վիրավորանքը մի հատ գնա առաջ, ես 24 նյուզում, իմ շատ կողմից հարգված, հա, 24 նյուզ լրատվական կառույցը, Նարեկ Գալստյանի գլխավորած, ոնց հա լրագրողը տալիս է հնարավորությունը, որպիսի փորձարվի, վարկաբեկվի իմ անձը, այստեղ անձի խնդիր։ Ես ապրել եմ մի կյանք, որով կարծում եմ շատ շատեր այստեղ լրագրողներից, և իմ տանն են եղել, և գիտեն, ասիկ դու ոնց որ եղել ես մրտանը, չես եղել, ափսոս, կլինես։ Ուզում ասեմ, որ այստեղ թաքցնելու որևէ բան, երբ որ վերաբերվում է կոռուպցիայի դեմ պայքարին,
Տիկին նախկին նախարարը թողեցի, որ կոռուպցիայի հանձնաժողով ստեղծվեց իր ղեկավարած նախարությունում, եւ մենք ունեցանք ֆիասկո, եւ այդ ամբողջը իրականություն դարձավ Հայաստանում փոփոխություններից հետո։ Թող դա չմոռանա։ Եվ Տիկին նախարարը թող չմոռանա, որ ինքն էլ է կրում պատասխանություն որպես հանրապետական կուսակցության երկրորդ համար այն մարտի 1-ի կոչկումների համար, որը այսօր լիարժեք գնումա դեպի բացահայտումն է։ Հիմա ես հիստերիա որ բարձրացրել է Շուշան Պետրոսյանը գրառումներ անում հանրապետականի չգիտեմ որի օթ համար դեր նախկին դաշնակ աղվան վարչյանը դա հայհոյանքները աղվան վարչյան ինչ ես հայհոյում դու ով ես դու կապ ունես Արփինե Հովանեսյանի հետ հնչեց ռազմաներին գեղեցիկ չի՞ չէ հիմա համեմատեք այն ինչ որ կատարվեց երեք Facebook-ում եւ այն ամբողջ ծավալի նյութը որը որ 15 րոպեվա մեջ Սիրանուշ Պապյանը հարցազրույցը վերցրել ինձ եւ տրվելա հստակ գնահատականներ մարտի 1-ի կոչկման նոր քրեական գործերի ինչի արդյունքում էր վերջին հաշվով Ադրիան Քոչյանը նաև այն մարդն է որը որ փաստաբան խմբում որոշիչ դերակատարում անցել եւ այն ձերբակալությունը կամ քրեական գործերը որ տեղի են ունենում ընդհուպ նաև այն ողբերգական դեպքը որ ունեցանք Հայկ Հարությունյանի պարագայում դրանք բոլորը կապված են մեկ ընդհանուր քրեա իրավական ասինքն մարտի 1-ի թեմայի հետ հիմա Տիկին Հովանեսյան դու որտե՞ս խոսում ես կոռուպցիան 98-ից էս կողմ թե այն կողմ կոռուպցիան պետք է գլխատվի բոլոր մակարդակներում պետական համակարգը հնարավորինս պետք է մակրվի կոռուպցիայից բայց դուք ձեր իշխանավարման տարիներին այդ հարստությունը դիզել եք միայն կոռուպցիայի շնորհիվ չի լինում այդպես բիզնեսով այդպես հարստություն չի կուտակվում դիկին օրենսան ես իրանը դիմում եթե որևէ վիրավորանք ինքը նկատել է թող ինքը հանդես գա բայց ոչ ֆեյքի իր ռեսուրսը ֆեյքերի կամ նախին դաշնակ աղվան Վարդանյանն է կամ չգիտեմ այնտեղ մեկ այլ ասեմ գրառումներ ասում եմ ափսոս այդպես չի թող ինքը առարկայական թող ասի 24 նյուզում երբ որ ասում է որպես բան օրինակ օրինակ ես ասել եմ բեր ուրիշտեղ ընդհանրը օրինակի աղբյուրը նույնիսկ նշել եմ իրեն թող ինքը հայտարարի իր մեքենաները իր տունը ես ինչ ունեմ հայտարարել եմ եւ ինձ որպես օրինակ ինքը բարոյական իրավունք ունի բերի որովհետև ես Իրանից պահանջելու եմ նաև որպես ինքը ներողություն խնդրի որպես նախին հանրապետականը սպասարկած ինտելեկտուալ իրավական պատասխանատու, որի արդյունքում մեր երկիրը ունեցել է այսպիսի խայտառակ կոռուպցիոն ուրեմն համակարգ։ Ոչ, ես դատարան մենակ դիմել եմ, երբ որ ինչ որ մեկը էլի սկանդալային բաներ գրել, դուք բոլորը գիտեք հրաապարակ ծերտում, եւ անընդհատ դատը հետաձգվում է, սպասում եմ, ասում են նոեմբերին պետք է լինի։ Որտեղ Գյումրի հա իմ պաշտոնավորման ցածքում ինչ որ անհետ բաներ գերվում էր ես միայն ընդհանրապես մեկ պատասխան եմ տվել եթե ես իմ անձը որևէ բան առած լիներ իմացեք նախկին իշխանությունների բնույթը իմանալով ուրեմն դա ոչ միայն իմ քթից կբերեն իմ հարազատների իմ երեխաների մարդ որը որ կարողացել է մարտի 1-ով գոնե 5 զեկույց գրի եւ եղել է վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականը անվտանգության եւ կադրային քաղաքականության հարցերում ճիշտ հասկացեք այստեղ հիմա մանիպուլյացիաների բանը չի ես այն ինչ որ շահարկվեց երեք ամբողջ Facebook-յան համույթում բայց ես կուզեի որպեսի Շարմազանովի փոխարեն Տիկին Հովանեսյանը եթե բան ունի ասելու ասի ես չգիտեմ ասում են ոչ հստակ ինչ եք ուզեցել ասել երբ որ ասում եք իր անհայտ հոր բացատրեմ Եթե հարցեք դալիս, անհայտ նշանակում է հասարակությանը ոչ հայտնի։ Եթե հիմա պարզվես, պարզվում է 3 ամբողջ Facebook-ը փնտրում է եւ ոնց որ թե հայտնաբերեց, անհայտը արդեն հայտնի չի, հայտնի է։ Գնացեք, կարող է իրենք սխալվում են, չգիտեմ։ Բայց ես օրինակ կարդացի առավոտ KTM-ը դրել էր Արփինե Հովանեսյանի, ուրեմն նախընտրական երևի բան, այնտեղ պապու մասին խոսում էր, հայրիկի մասին ոչ մի խոսք էր, ես չեմ ուզում այդտեղ մտնել։ Կորեկտ է, պարոն Քոչյան, այսինքն։ Ես ասել եմ անհայտ, իսկ չէ, ես հիմա դուք որպես կանոն միշտ իմ քայլականները շեղում են դեպի կոռուպցիոն եւ այլն փակելու համար մյուս թեման։ Հիմա դուք նաեւ ներկայացեք ես իմ անունը։ Արմենը հերոստանգերիսո Շաքեղազարյան։ Շաքեղազարյան, հիմա հարցը տվեք, ես պատասխանեմ, ասենք առաջ։ Առանց շեղելու, առանց կոռուպցիա հիշելու, որպես տղամարդ կնոջը արված հայտարարություն։ Ճիշտ եք համարում թե ոչ, եւ պատրաստում եք ներողություն խնդրել։ Ոչ, ներողություն չեմ պատրաստում, նախ սպասում եմ, որպեսզի Արփինե Հովանեսյանը 24 նուզում իր առած, ուրեմն որպես օրինակ հայտարարությունը, որևէ ձևով մեկնաբանի, իսկ եթե Արփինե Հովանեսյանի ընտանիքի անդամները նեղացել են, թույլ տվեք, որպեսզի Արփինե Հովանեսյանը իր ընտանիքի անդամները հանդես գան այդպեսի իր հայրիկին ես պատրաստ եմ հանդիպել հայրիկի հետ եթե հայրիկը ցանկանում է ես խնդիրը որտեղ առաջացել
Որևէ խնդիր չկա, պատրաստ եմ, առաջարկում եմ Արփինե Հովանեսյանի հայրիկի հետ, որտեղ ուզենա հանդիպենք եւ քննարկենք, որտեղից առաջացե այս պատմությունը։ Վերջ, ուրիշ։